Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից։ Ես էլի պետք է անդրադառնամ Տիկին Մանուկյանի ասացներին, որ մարդու իրավունքների պաշտպանին դեմ են կամ գործունեությանը դեմ են մեր հակառակորդի երկրից եւ գործող իշխանության մասին է խոսում։ Ասեմ, որ այո, գործող իշխանությունը կարող է ունենալ հարցեր կամ կարծիքներ, որոնք չկիսի կամ տարբեր լինի, օրինակ մարդու իրավունքների պաշտպանի արտահայտած մտքերի կամ կարծիքների հետ։ Սա անտրամաբանական է եւ անհամեմատելի, որովհետեւ աշխատանք է եւ այդ աշխատանքում մենք կարող ենք ունենալ տարբեր կարծիքներ, թե ինչի է մեր անդիմադիր գործընկերներից մեկը կամ Հայաստան Դաշինքի ներկայացուցիչները անընդհատ ցիտում հակառակորդ երկրների կամ հակառակորդ կոնկրետ երկրի ռեկավարի կամ պաշտոնյաների մեջբերումները ինձ համար առնվազն տարօրինակ են, որովհետև ուղիղ կերպով Ադրբեջանից հասնում են Հայաստան եւ Հայաստանի ներքաղաքական դաշտում տեղ են գտնում, իսկ ինչ վերաբերվում է դեկտեմբերի 5-ին տեղի ունեցած ընտրություններին, որով ներկայացվում է, որ տոտալ ճնշումներ են եղել, իհարկե սա իրականությանը չի համապատասխանում, եթե տոտալ ճնշումներ լինեին իշխանության կողմից, ապա մինչև դեկտեմբերի 5-ը իշխանությունը կլուծեր հարցերը եւ դեկտեմբերի 5-ից հետո չէին ունենա ընդդիմության ներկայացրած պատկերը, սա մեկ, եւ երկրորդ, օրինակ կարող ենք հիմա ասեմ ինչի իրականությունը չի համապատասխանում փաստերով։ Արարատի մարզի մասիս, Արարատի մարզի Վեդի, Արարատի մարզի Արարատ խոշորացվող համայնքներում գործող իշխանությունը չի հաղթել, եւ այստեղ ներկայացնել, որ ամբողջ Հայաստանի տարածքում բոլոր տեղերում, որտեղ իշխանությունը պարտվել է, այստեղ եղել են ճնշումներ, տոտալ ճնշումներ, հստակ ներկայացնում են, որ իրականությունը չի համապատասխանում, եւ որևէ ընդդիմություն, եթե այստեղ հաղթել է, թող մեզ ասեն, որ ընդդիմությունն է հաղթել։ Որևէ տեղային կուսակցություն կամ դաշինք, եթե հաղթել է, ապա մենք հաշտ ենք ժողովրդի ընտրության հետ եւ հարգում ենք ժողովրդի ընտրությունը, գնում ենք այդ ճանապարհով։ Այլ է, որ այստեղ եթե կան մարդիկ, ովքեր խնդիր ունեն օրենքի հետ եւ պետք է պատասխանատվություն կրեն, դա իրավական դաշտում է, դա մեր խնդիրը քաղաքական խնդիր չէ, հետևաբար այդ մարդիկ իրենց արածների համար, բոլոր այն մարդիկ, ովքեր օրենքի խախտում են արել, պետք է պատասխանատվություն կրեն։ Սա հստակ կարող ենք արձանագրել, իսկ ինչ վերաբերում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որ մենք տոտալ ճնշումներ ենք իրականացնում, բացարձակ իրականությանը չի համապատասխանում։ Ես Արարատի մարզից եմ եւ Արարատի մարզի 3 համայնքներում քաղաքացիական պայմանագիրը չի հաղթել եւ այստեղ որևէ խնդիր չկա։ Եվ այդ ընդդիմադիր թեկնածուները, ովքեր այստեղ հաղթել են, որևէ մեկի նկատմամբ բացարձակ որևէ ճնշում չի եղել եւ որևէ քայլ չի արվել։ Շնորհակալ եմ նրանց։ Ես ներողություն պարզապես չեմ կարող էլի չարձագանքել, ուղղակի պարոն Բաքոյան, այդքան կեղծ լինել հնարավոր չի, որովհետև մի քանի օր առաջ էր սկանդալային պատմությունը հայտնի դարձել, որ դուք թլիկի գյուղապետին հայհոյերեք, սպառնացել եք, ասել եք, որ ականջները կկտրեք, ու դուք հիմա այստեղ նստած ասում եք, որ սպառնալիք չի եղել, հայհոյանք չի եղել, ու այդպիսի ճնշումներ չեն եղել։ Ախր ինչպես կարելի է այդպես։ Երբ որ ես ներողություն եմ, որ դուք կարող եք անձնագրեր վերցնել եւ միջամտել ընտրություններին, սա կարծում եմ ձեր ձեռագիրն է, ոչ թե քաղաքացիական պայմանագրի։